հնարավոր ՍՄ ժամկետներում խաղաղության պայմանագրի համաձայնեսված տեքստը ստորագրելու պատրաստակամությունը ուժի մեջ է, Փաշինյանի հայտարարությունը։ Հայեր, եկեք պաշտպանեք Հայաստանը, միջազգային քրեական դատարանի նախկին դատախազը հանդես է եկել կոչով։ Ազգային անվտանգության ծառայությունը առաջարկում է տուգանք սահմանել պետական գաղտնիքի պահպանման կանոնների խախտման և արտահոսքի համար։ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը կազատազրկվի 1 տարի 8 ամիս ժամկետով։ Երևան աշտարակ ավտոճանապարհին ոստիկանների և ակցիայի մասնակիցների միջև քաշքշուկ է սկսվել, կան բերման ենթարկվածներ։ Ինչու է կենտրոնական բանկը 0.25%-ային կետով իջեցրել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Առևանգված կնոջը պահել են ոսկեպարում, կապվել ամուսնու հետ փրկագին պահանջել։ Բարի երեկո, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Խոշոր պայթյուն Հրազդանում ժամեր առաջ արտակարգ դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում, օպերատիվ տեղեկությունների համաձայն Հրազդան քաղաքի հարակից զուլարաններից մեկում պայթյուն է տեղի ունեցել։ Դեպքի վայր ժամանած շտապօգնության հերթապահխմբերը տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով 6 հոգու տեղափոխել են Հրազդան բժշկական կենտրոն։ Ականատեսների տեղեկացմամբ իրավորներից 2-ը զրկվել են վերշույթներից, դեպքի վայրում աշխատում է քնչական խումբը։ Քիչ առաջ հիվանդանոցից ոստիկանության Հրազդանի բաժին ահազանգեց ասվել, որ վիրավորներից մեկը մահացել է, իսկ մյուսի վիճակը ծայրահեղ ծանր է, նա այս պահին վիրահատվում է։ Խաղաղության պայմանագրի համաձայնեսված դրույթներից մեկով նախատեսվում է դիվանագիտական հարաբերություններ հաստատել Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Այս հայտարարությունը Փաշինյանը արել է Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովին։ Խաղաղության պայմանագրի համաձայնեսված դրույթները ներառում են հարաբերությունների միջազգայնորեն ընկալելի հարաբերությունների հաստատման անկյունաքարային դրույթներ։ Խաղաղության փաստաթղթի 80%-ը համաձայնեցված է, ասում է Նիկոլ Փաշինյանը, իսկ մինչև այս համաձայնության մասին ճիշտ նույն ձևակերպումը Ալիևն արեց։ Հայկական կողմը նորից ամենաբարձր մակարդակով վերահաստատում է, պատրաստ է ստորագրել փաստաթղթի հաստատված կետերի տակ։ Խաղաղության պայմանագրի այս պահին համաձայնեցված մասում նախատեսվում է ակնհայտորեն դրույթ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու վերաբերյալ Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Բայց Բաքվի նարատիվները ընդհանրապես խաղաղության մասին չեն, Ադրբեջանի արտգործնախարարությունից Երևանին մեղադրում են խաղաղության պայմանագիրը կրճատելու, անհրաժեշտ դրույթները նախագծից հանելու, պատասխան նախագիծը ուշ ուղարկելու ու ի վերջո, այսպես ասած, անկատար տեքստը արագ ստորագրել ձգտելու համար։ Համաձայնագիրը չպետք է ստորագրվի, ինչպես Հայաստանն է առաջարկում, նախագծից չհամաձայնեցված դրույթները բացառելու միջոցով։ Դա անընդունելի է։ Բաքվի համար ամենաանընդունելին իհարկե Հայաստանի սահմանադրությունն է, որն իբր թե հղում է անում Ադրբեջանի նկատմամբ տարածքային նկարտումներին։ Նիկոլ Փաշինյանը արձագանքում ձևակերպում է. Հայաստանի սահմանադրության մեջ ոչինչ չկա այն ամենի մասին, ինչի մասին փորձ է արվում վերագրել, այնպես ինչպես արվում է նոյեմբերի 9-ի փաստաթղթի դեպքում։ Այստեղ Փաշինյանը հղում է անում դարձյալ մայր օրենքին։ 5-րդ կետով հակասությունների դեպքում միջազգային պայմանագիրն է գործում։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը Հայաստանի Հանրապետության խորհրդանի կողմից վավերացնելու փաստնիսկ պիտի նշանակի, որ այդ պայմանագիրը չի հակասում սահմանադրությանը։ Բաքուն մոռանում է հենց իր սահմանադրությունը։ Փաշինյանը հիշեցնում է, իրենք նկարտումներ ունեն Հայաստանի տարածքների նկատմամբ, ամեն դեպքում Հայաստանը դա բանակցային թեմա չի դարձրել։ Ինչու? Որովհետև խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստում մենք ունենք դրույթ, որը ասում է հետևյալը, որ կողմերից որևէ մեկը չի կարող հղում անել իր ներքին օրենսդրությանը, որպես արդարացում տվյալ միջազգային պայմանագրի դրույթները չիրականացնելու համար։ Այստեղ Բաքուն դեռ վերջակետ չի դնում, էլի դեպի Նախիջևան ճանապարհ է ուզում, ինչ որ պարտավորություններից խոսում, ասում է երբեք չի քննարկել իր տարածքում գործընթացին երրորդ մասնավոր կողմի ներգրավումը։ Նիկոլ Փաշինյանը այս հարցով էլ հիշեցնում է նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը, հերքում կեղծ վերագրումները։ Չկա որևէ դրույթ, որը կնշանակի, որ Հայաստանի Հանրապետության իրավազարությունը իր ինքնիշխան տարածքում որևէ կերպ պետք է
սահմանապակվի։ Երևան, Մոսկվա, Բաքու երկկողմ ստորագրությամբ հաստատված, բայց անկատար մնացած թղթի 7-րդ, 8-րդ կետերն էլ հիշեցրեց Փաշինյանը։ Նախ ներքին տեղահանվածների վերադարձը Լեռնային Ղարաբաղի տարածք ու հարակից շրջաններ, նրանք չեն վերադարձել։ Ավելին, հայաթափվել է Լեռնային Ղարաբաղը, էթնիկ զտում է եղել։ Կետ 8-րդ գերիների, ինչպես նաև զոհվածների մարմինների փոխանակում չի եղել։ Որևէ գործընկեր, որևէ հիմք չունի Հայաստանի մեղադրելու 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության որևէ դրույթ չիրականացնելու մեջ։ Էկրանին նորից խաղաղության խաչմերուկն է, սա օրակարգից դուրս չի թռել։ Հայկական կողմը պատրաստ է այն իրականություն դարձնել։ Միայն թե ըստ Փաշինյանի ոչ բոլոր գործընկերներն են հակված օգտվել դրանից։ Ասել է, թե Երևանն ու Բաքուն խաղաղության մասին նույն լեզվով չեն խոսում, 80% համաձայնությունից են խոսում, բայց կուլիսներում են մնում անհամաձայնությունները։ Տիգրանուի Գուրգինյան, ժամանակատվական։ Հայեր, եկեք պաշտպանենք Հայաստանը, միջազգային քրեական դատարանի հիմնադիր դատախազի կոչն է Լուիս Մորենո Օկամպոն, Բաքվում կայանալիք COP29 միջազգային համաժողովից առաջ Երևան է ժամանել։ Ժամը լրատվականի հետ բացառիկ զրույցում միջազգային դատախազը տեղեկացրել է, որ հատուկ արշավ է նախաձեռնել հայ գերիներին թշնամ ու բանտերից ազատ արձակելու նպատակով։ Այս նախաձեռնության շրջանակում Օկամպոն մեր մայրաքաղաքում նախատեսում են լայն հանրային քննարկումներ, դրանց մանրամասները Free Armenian Hostages Society ական էջում են։ Միջև այս էլ դատախազը օկուպացված Արցախում հայ բնակչության նկատմամբ Ադրբեջանի գործողությունները որակելով որպես ցեղասպանություն բաց նամակներ է հղել աշխարհասփյուռ հայությանը։ There is a clear risk of genocide. Հայրենի տարի պահանջվեց, որ Ամերիկայի նախագահը ճանաչի հայերի ցեղասպանությունը, բայց դուք դա արեցիք։ Դուք կարողանում եք պայքարել, հիացած եմ հայերի տոկունությամբ, հայի գենի մեջ է, ասում է Հաագայի միջազգային քրեական դատարանի հիմնադիր դատախազ Լուիս Մորենո Օկամպոն։ Ղարաբաղի օկուպացիան հսկայական բացասական ազդեցություն ունեցավ, բայց հայերը վերականգնվում են, ասում է։ Աշխարհի շատ հակամարտություններում եմ ներգրավված, պատմում է դատախազը, բայց դուք բացառիկ դիմադրող ազգ եք։ Այս փորձությունն էլ կհ հաղթահարեք։ Պատմում է, որ նոյեմբերին Բաքվում կայանալիք COP29-ին ընդառաջ հայ պատանդների վերադարձի պայքար արշավ է նախաձեռնել։ Եթե ՄԱԿ-ի նախաձեռնած համաժողովում չխոսեն բանտում գտնվող մարդկանց մասին, դա վերջը կլինի։ Նախաձեռնել ենք այս արշավը, որ օգնենք հայերին ոտքի կանգնել։ Ձեր ամբողջ պատմությունը պայքար է, ուրեմն հառաչ։ Նպատակս դատախազ Օկամպոյի պատանդների ազատ արձակումն է։ Ասում է, դրան հասնելու համար պետք է սոցիալական ցանցերում հավաքագրվեն գերիների արձակումով հետաքրքրվածները։ Մշակվել են հեշթեգեր COP29, Greenwash Genocide և Free Armenian Hostages։ Ձգտում են, որ հայերն այս հեշթեգերով ամեն օր գրառումներ անեն, շատ պարզ, բայց հզոր մեթոդ է, ասում է քրեական դատարանի դատախազը։ Եվրոպացի պատվիրակները չեն կարող կլիմայի հարցեր քննարկել Բաքվում, եթե մարդիկ Ադրբեջանի բանտերում են առանց պատճառի։ Դա պետք է մեծ սկանդալ դառնա։ Արցախի ցեղասպանության օրերին աշխարհը լուրը Լուիս Օկամպոն հույս ունի, թե եվրոպատվիրակները բունտ կանեն, ձայն կբարձրացնեն Բաքվում, ասում է, պետք է օգտվել, որ Բաքվում շատ մարդ է լինելու, պետք է հասնել ճնշում գործադրելուն, եւ որպեսզի նախագահ Ալիևը խուսափի հայտարարությունից, պետք է ազատ արձակի պատանդներին։ Գաղափարն այն է, որ չի կարող դիվանագիտական հավաք լինել առանց Արցախը հիշատակելու, բանտարկվածներին հիշելու, պարզապես չի կարող։ Ես ակնկալում եմ, որ ֆրանսիացի, գերմանացի եւ մյուս պատվիրակները Բաքվում կհարցնեն բանտարկված հայերի մասին։ Նրանք պետք է ազատ արձակվեն, որովհետև նրանք հանցանք չեն գործել։ Նրանց պահում են բանտում, որպեսզի հասկացնեն Ղարաբաղի ժողովրդին, որ Ղարաբաղ վերադառնալ չեն կարող։ Մեսիջն է, եթե վերադառնաք, կհայտնվեք բանտում, հարցակման կենթարկվեք կամ էլ կսպանվեք։ Ալիևն ինքը պետք է ազատ արձակի հայ գերիներին, որովհետև Ադրբեջանում անկախ դատավորներ չկան։ Դա իմ կարծիքը չէ, դա ասվում է ԱՄՆ պետ դեպարտամենտի զեկույցում։ Միջազգային քրեական դատարանի արգենտինացի նախկին դատախազին Բաքում պերսոնա նոն գրատա անցանկալի անձ չի հայտարարել, բայց նա չի էլ մտահոգվում, ամբողջ կյանքում են պայքարել արդարության համար, ասում է։ Հայ պատանդները պետք է զգան, որ մենակ չեն, որ մենք իրենց հետ ենք։ Դատախազն այստեղ բանաձևում է, կհաղթենք արդյոք, կհաջողենք, ես չգիտեմ, բայց պետք է պայքարենք, լիակատար արդարության երբեք չես հասնում, ասում է աշխարհի քրեական դատարանի հիմնադիր դատախազը, բայց երբեք ճակատամարտում չես հաղթի, կպարտվես, եթե դադարես պայքարել։ Եվ եզրափակում եմ, միշտ եմ պայքարել, քարի մեջ եղել, շատ ավելի ակտիվ 40 տարի առաջ, երբ 32 տարեկան էի։ Մի օր ես էլ ջահել էի։ Ֆիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։
Հայաստանի սպառազինում ապագայում կարող է վտանգի աղբյուր դառնալ ոչ միայն Ադրբեջանի, այլև ողջ տարածաշրջանի համար։ Բաթումիում Ադրբեջանի, Թուրքիայի և Վրաստանի պաշտպանության նախարարների հանդիպման ավարտին հայտարարել է Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Ադրբեջանը շահագրգռված է տարածաշրջանի երկրների հետ միասին լուծել տարածաշրջանում առկա խնդիրներ, ընդգծել Ադրբեջանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Բաթումիում հանդիպած Թուրքիայի, Ադրբեջանի և Վրաստանի պաշտպանության նախարարների 11-րդ Եռակողմ հանդիպմանը ստորագրվել է Եռակողմ հուշագիր ըստ պաշտոնական հաղորդագրության օրինակելի, սերտ և տևական համագործակցությունը ավելի զարգացնելու և ընդգծելու նպատակով։ Ադրբեջանը շարունակում է Արցախի իսլամացման քաղաքականությունը, նաև վիրտուալ տիրույթում արբանյակային քարտեզների դիտարկումը թույլ է տալիս ասել, որ ադրբեջանական կողմը սկսել է Արցախում արհեստականորեն ավելացնել մսկիտների քանակը։ Էդվարդ Պողոսյանը մեդիա փորձագետների հետ քննարկել է թշնամ ու դավադիր և հեռահար գործողությունների պլանը։ Ադրբեջանական կեղծիքն արդեն արբանյակ է հասնում, սրանք Google արբանյակային քարտեզի վերջին թարմացումներով տվյալներն են օկուպացված Արցախի հանրապետությունից։ Օրինակ սա Թաղասեր գյուղն է, Կարմիր տարբերանշանն այստեղ տեղորոշում է ինչ-որ մսկիթ, սակայն երբ մոտեցնում ենք քարտեզը, պարզորոշ երևում է, որ շինությունն անգամ արտաքնապես նման չէ մսկիթի։ Նույն պատկերն է նաև Սարինշեն, Ծամձոր, Տող և Կամրակուճ բնակավայրերի հետ կապված։ Քարտեզում տեղ գտած գոյություն չունեցող մսկիթների մասին ահազանգում է Monument Watch-ը։ Կարող ենք փաստել, որ ադրբեջանական կողմը շարունակում է Արցախի իսլամացման քաղաքականությունը նաև վիրտուալ տիրույթում։ Մսկիտների նշաններն արհեստականորեն տեղադրվում են արբանյակային պատկերներ ցուցադրող և հանրության լայն շրջանակների համար հասանելի կայքերում։ Ուշագրավ է, որ որպես թիրախ հայտնվել է Հադրութի շրջանը, որի գյուղերի մեծագույն մասը եղել է հայկական, ունեցել է հայ բնակչություն և նրանցում իսլամական աղոթատներ երբեք չեն եղել։ Նկատելի է, որ մսկիտներով օժտել են Հադրութ քաղաքին առավել մոտ գտնվող գյուղերը։ Վերոնշյալ գյուղերը 2020 թվականի օկուպացիայից հետո բնակչություն չունեն, այնտեղ շինարարական աշխատանքներ չեն տարվում, առավել ևս մսկիտների կառուցման աշխատանքներ։ Ինչպես է ստացվում, որ հեղինակավոր արբանյակային քարտեզում տեղ են գտնում իրականությանը չհամապատասխանող տվյալներ։ Մեդիափորձագետ Սամվել Մարտիրոսյանի խոսքով քարտեզի վրա կոնկրետ օբյեկտների նշման պարագայում աշխատում է համայնքային առաջարկների տարբերակը, այսինքն մի խումբ ջերմեռանդ ադրբեջանցիներ դիմում են հայտով, Google-ն էլ ընդունում է։ Google-ը ուղղակի նորմալ չի մոդերացնում, այսինքն Google-ի մեջ դրան իմաստը, որ նախ չեն զգում, չեն նկատում, որ որտված տեղադրումներ են, այդ իրականում էստեղ են հարավորա բողոքել դրել, որ մյուս օգտատերները կարող են անել, նշելով, որ ուղղակի չկրոցեն գոյություն չունի։ Մարտիրոսյանի դիտարկմամբ այս պահին ադրբեջանցիներն ունեն առավելություն, քանի որ Google-ը նրանց ընկալում է որպես տարածքում ապրող։ Ադրբեջանագետ Արամ Փոլադյանն էլ ասում է, անվիճարկելի է, պետական մակարդակով է կազմակերպվածը։ Ադրբեջանը այն պետությունը չէ, որ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ինչ-որ լուրջ գործողություններ կատարվեն, եւ դա չլինի պետական վերահսկողության ելքում, դա ցոնները աշխատում է այն շարունակ։ Բացի դրանից, դա ամբողջությամբ լիովին տեղավորվում են այն դրամաբանության մեջ, ապակին քաղաքականության դրամաբանության մեջ, որ վարում է Ադրբեջանը։ Փոլադյանը նաև ընդգծում է, հետաքրքրական է սա այն եզակի հարցերից է, երբ Ադրբեջանի և նրա քավոր Թուրքիայի գործողությունները տարբերվում են։ Թուրքիան թեկուզ ձևական, բայց երբևէ չի հերքել հայկականությունը արևմտյան Հայաստանում։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Արմենիայում լրատվական երեկոն շարունակվում է և կհանդիպենք քիչ անց։ Ազգային անվտանգության ծառայություն առաջարկում է տուգանք սահմանել պետական գաղտնիքի պահպանման կանոնների խախտման և արտահոսքի համար։ Ինչու է կենտրոնական բանկը 0.25%-ային կետով իջեցրել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Շարունակում ենք թողարկումը։ Ազգային անվտանգության ծառայություն առաջարկում է տուգանք սահմանել պետական գաղտնիքի պահպանման կանոնների խախտման և արտահոսքի համար։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստին նախագիծը ներկայացրել է ազգային անվտանգության ծառայության իրավաբանական վարչության պետ Նելի Մանանդյանը։ ԱԱՑ պաշտոնյան շեշտել է, ամփոփվել են գաղտնի տեղեկությունների գաղտնագրման, պահպանության, գաղտնազերծման, ոչնչացման, համակարգչի միջոցով դրանց փոխանցման ընթացակարգերին վերաբերող հիմնական կան խախտումները, դրանց համար համապատասխանաբար համաչափ ուժերը նախատեսվում։
Ազգային անվտանգության ծառայությունն արձանագրելով պետական գաղտնիք պարունակող տեղեկությունների արտահոսքի մի շարք դեպքեր, առաջարկում է պետական գաղտնիքի պահպանման կանոնների խախտման և արտահոսքի համար տուգանք սահմանել։ Օրինազանցներին սպառնում է տուգանք 50,000-ից մինչև 600,000 դրամի չափով, կախված արարքի ծանրության աստիճանից։ Նախագիծը ներկայացրեց ԱԱՑ տնօրենի տեղակալ Անդրանիկ Սիմոնյանն ու հավելեց, որ գաղտնի աշխատանքներ կատարելիս մասնավոր ընկերությունները ևս պարտավոր են իրենց գործունեության վայրը փոխելիս պատշաճ իրազեկել ազգային անվտանգության ծառայությանը։ Նպատակը պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում, կազմակերպություններում և իրավաբանական անձանց մոտ գաղտնիության ռեժիմի ապահովման մակարդակի բարձրացումն է, այս ոլորտում հնարավոր իրավախախտումների կանխարգելումը, գաղտնի տեղեկությունների արտահոսքին նպաստող պայմանների վերացումը։ Իշխանական պատգամավոր Խաչատուր Սուխյացյանը հետաքրքրվեց, թե ինչպես են պարզելու գաղտնիքի արտահոսքը միտումնավոր է արվել, թե անփութության կամ սխալմունքի հետևանք է։ Պաշտոնյան նշեց, որ կոնկրետ դեպքերում իրավակիր առողը կգնահատի, հաշվի առնելով կատարողի անհատականացնող տվյալները։ Ընդդիմադիր Արթուր Խաչատրյանն էլ հիշեցրեց, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն կոչվող պայմանագրի տեքստին ծանոթանալու թույլտվություն էին ստացել, սակայն Ադրբեջանի բարձրացրած աղմուկից հետո արգելվեց։ Արդյոք դա ինչ-որ ձևի կանոնակարգվում է, թե չէ, ով իրավունք ունի որոշի։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ըստ էության կարգավորվում են այն հարաբերությունները, որոնք թույլ են տալիս անձանց առնչվել պետական գաղտնիք կազմող տեղեկությունների։ Եթե այդ փաստաթղթերի ծանոթանալը մեր գաղտնիության թույլտվության մակարդակից վեր էր, այդ դեպքում այն մարդը, որ մեզ թույլ է տվել ծանոթանալ այդ փաստաթղթերին, պետք է պատժվի։ Կրթության գերատեսչության ղեկավարի ներկայացրած նախագծով էլ առաջարկվում է փորձաշրջանով տնօրենների ներգրավման մեխանիզմներ դնել։ Նախարարի դիտարկմամբ այն հնարավորություն կտա սկսել աշխատանքն այն հավակնորդների հետ, որոնք գուցե այս պահին բավարար կարողություններ ունենալու մասով խնդիրներ ունեն, սակայն անհրաժեշտ պահի վերապատրաստումների և աջակցության պարագայում կարող են լիարժեք իրականացնել այդ աշխատանքը։ Տնօրենների նշանակման գործընթացով առաջ գնալով տեսնում ենք, որ ոլորտում կարողությունների զարգացման բազմապիսի կարիքներ կան։ Իսկ տնօրենների և առաջատնտեսական համակարգողների մասով էլ սահմանվել է քաղաքական զսպվածության պահանջ։ Անդրեսյանի կարծիքով այն հանրակրթական հաստատությունները զերծ կպահի քաղաքականացման և կուսակցականացման վտանգից։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։ Ինչու է կենտրոնական բանկը իջեցրել վերաֆինանսավորման տոկոսադրույքը 0.25%-ային կետով։ Կենտրոնական բանկի նախագահ հայտարարել է, որ խորհուրդը դիտարկելով այս հանգամանքը, այնուամենայնիվ մնում է այն համոզման, որ այդ որոշումը բալանսավորված է ու խոհեմ։ Կենտրոնական բանկը իջեցրել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը 0.25%-ային կետով, սահմանելով 7.5%։ Երկրի գլխավոր դրամատան համար 7.5%-ն անհրաժեշտ է գնաճի թիրախային 4%-ը և գների կայունությունը պահպանելու համար։ Կենտրոնական բանկի հաղորդագրության մեջ նշվում է, որ երրորդ եռամսյակում Հայաստանում, Հայաստանի հիմնական գործընկեր երկրներում տնտեսական աճի դանդաղման ռիսկերը պահպանվել են։ Համաշխարհային գնաճը ևս ըստ կենտրոնական բանկի դանդաղում է, սակայն միջազգային ապրանքահումքային շուկաներում անորոշությունները կարող են հանգեցնել անցանկալի զարգացումների։ Տարեսկզբից մերձավոր արևելքում ստեղծված աշխարհակահական խնդիրներ, ինչպես նաև միջազգային առևտրային հարաբերություններում աճող լարվածությունը, որոշակի ռիսկեր են առաջացրել առաջարկի արժեշտաների հնարավոր խաթարման և միջազգային ապրանքահումքային շուկաներում գների տատանողականության ավելացման տեսանկյունից։ Ազգային վիճակագրական կոմիտեի տնտեսական աճին վերաբերող ցուցանիշներ նուրջացված էին։ Երկրի գլխավոր դրամատունն էլ հայտնում է, որ վերաֆինանսավորման տոկոսադրույքը նվազեցնելու որոշումը կայացնելիս կենտրոնական բանկի խորհուրդը քննարկել է նաև տնտեսական աճի վրա էական ազդեցություն ունեցող ոսկու արտահանման ու վերաարտահանման գործոնը։ 2024 թվականի երրորդ եռամսյակում Հայաստանում պահպանվել է բարձր տնտեսական ակտիվություն, որին մեծապես նպաստել է շինարարության և առևտրի ճյուղերի զգալի աճը։ Վերջինը շարունակում է կրել որոշակի կարճաժամկետ գործոնների ազդեցությունը, պարունակելով էական անորոշություններ տնտեսական աճի կայունության, երկարաժամկետ հեռանկարի, ինչպես նաև ներքին պահանջարկի ու սպառման հետագա միտումների վերաբերյալ։ Պաշտոնական տվյալներով Հայաստանից արտահանման 70%-ն այս տարվա առաջին կիսամյակի արդյունքներով կազմում են ոսկին և թանկարժեք քարերը։ Հաշվի առնելով այս ոլորտում Հայաստանի արտադրական պոտենցիալը, մասնագետները վստահաբար հայտարարում են, որ արտահանված ծավալը հիմնականում վերաարտահանումներ են, մասնավորապես Ռուսաստանից դեպի Արաբական Միացյալ Էմիրություններ։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։ Կհանդիպենք կարճատև դադարից հետո։ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը կազատազրկվի 1 տարի 8 ամիս ժամկետով։
Արևանգված կնոջը պահել են ոսկեպարում, կապվել ամուսնու հետ, փրկագին պահանջել։ Երևան աշտարակ ավտոճանապարհին ոստիկանների և ակցիայի մասնակիցների միջև քաշքշուկ է սկսվել, կան բերման ենթարկվածներ։ Եվ ինչ պահանջով են դիմել Գոգարան գյուղի բնակիչները Սպիտակտան համայնքի ղեկավարին։ Տեղումների աշխարհագրությունը կրճատվում է։ Օրվա առավելագույն ջերմաստիճանը 34-ն է, որտեղ սպասել ավելին հաջորդի։ Շարունակում ենք թողարկումը։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավաբանության դատարանը բավարարել է պրոբացիայի ծառայության Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանի նկատմամբ ընտրված պատիժը ազատազրկման փոխարինելու միջնորդությունը։ Դատարանը 2022 թվականի մարտի 28-ի դատավճռով Արուշանյանի նկատմամբ նշանակված պատիժը թիմ ղեկավար պաշտոն զբաղեցնելու իրավունքից 5 տարի ժամկետով զրկելը փոխարինել է 1 տարի 8 ամիս 3 օր ժամկետով ազատազրկմամբ։ Արուշանյանը մեղադրվում է ընտրակ կան հանցավոր ենթադրյալ արարքների դրվագով։ Երկու օր առաջ հանրության աչքի առաջ լողավազաններից մեկից կին էին առևանգել, այնուհետև առևանգված կնոջը պահել էին ոսկեպարում։ Հաջորդ օրը հանցագործները կապ են հաստատում նրա ամուսնու հետ և պահանջում փրկագին $4 միլիոն, որը պետք է փոխանցվեր կրիպտոարժույթի միջոցով։ Տաթևիկ Աբրահամյանն է բացում դեպքի չակերտները։ Նախորդին հայտնի դարձավ, որ սեպտեմբերի 4-ին դիմակավորված երկու անձ ներկայանալով ԱԱՑ-ի աշխատակից Երևանի լողավազաններից մեկից առևանգել են ԱՄՆ 55-ամյա մի քաղաքացու։ Կնոջը նստեցրել են BMW մակնիշի ավտոմեքենան և տարել անհայտ ուղությամբ։ Հետո կապ են հաստատել վերջինիս ամուսնու հետ և որպես փրկագին պահանջել $4 միլիոն։ Քնչական կոմիտեի տեղեկացմամբ դեպքից 4 օր անց իրավապահները պարզել են, որ առևանգված կինը պահվում է Տավուշի մարզի գյուղերից մեկում։ Նրա ամուսնու հետ կապ են հաստատում WhatsApp և Telegram հավելվածների միջոցով, որոնք գրանցված են եղել օտարերկրապետություններում գրանցված բջջային օպերատորների կողմից տրամադրված հեռախոսահամարներով։ Տուժողի ամուսնուց պահանջել են փրկագին $4 միլիոն, որը պետք է փոխանցվեր կրիպտոարժույթի միջոցով։ Ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ փրկագինը ստանալու համար հանցագործները տրամադրել են կրիպտոդրամապանակներ, և քանի որ օգտագործել են հեռահաղորդակցության համակարգեր, հանցագործության բացահայտման համար գործի են դրվել միջազգային համագործակցության հնարավորությունները։ Հնարավոր եղավ պարզել, թե որտեղ ինչ եղանակով են ձեռքբերվել բջջային հեռախոսահամարները, երբ են դրանք ակտիվացվել և ինչ միջոցով և ումից են ձեռքբերվել այդ կրիպտոդրամապանակները և փոխանցել տուժող քաղաքացիներին։ Այդ ամբողջ տեղեկատվության վերլուծության արդյունքում հնարավոր եղավ պարզել հանցագործություն կատարած և կազմակերպված անձի ինքնությունը։ Քննությամբ պարզվել է, որ կազմակերպիչը Երևանի 37-ամյա բնակիչ է, որն առևանգմանը նախորդող օրերին մի քանի անգամ այցելել է ոսկեպար գյուղ, նաև հասցրել է լքել հանրապետության տարածքն ու կրկին վերադառնալ։ Հանցագործությանը օժանդակել են Կոտայքի քանաքեռավան գյուղի 42-ամյա բնակիչն ու Երևանի Նորաշեն թաղամասում բնակվող 38-ամյա տղամարդը։ Հնարավոր դարձավ պարզել հանցագործությանը ներգրաված մյուս անձանց ինքնությունները։ Կարճ ժամանակ անց հաջողվեց պարզել նաև այն հասցեն, որտեղ պահվում էր առևանգված կինը։ Սեպտեմբերի 8-ին ոստիկանները հանցավոր խմբի 3 անդամներին հայտնաբերել են մայրաքաղաքի Իսակովի պողոտայում և տեղափոխել ոստիկանություն։ Նույն օրը ոսկեպար գյուղի սկզբնամասում գտնվող շինությունում ձերբակալվել են կնոջը ազատազրկած 41-ամյա երևանցին և Կադո Մականնով 49-ամյա տղամարդը, որը շինությունը փաստացի տնօրինողն էր։ Հենց այդ շինության մեջ էր նաև պատանդարված կինը։ Ոստիկանությունից հայտնում են, որ միջոցներ են ձեռնարկում առևանգմանը մասնակից ևս մեկ անձի՝ Երևանի Նորաշեն թաղամասի 38-ամյա բնակչին հայտնաբերելու ուղղությամբ։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։ Օմիկրոն և սեզոնային գրիպ հայտնի է, որ COVID-19-ի մյուս ենթատեսակների համեմատ օմիկրոնը առանձնանում է ավելի բարձր փոխանցելիությամբ։ Այն հիմնականում վարակում է վերին շնչուղիներ, ինչի հետևանքով էլ կորոնավիրուսային հիվանդության այս ենթատեսակը հեշտ է շփոթել սեզոնային գրիպի հետ։
Քաղաքացիների հոսք առողջության առաջնային պահպանման բուժհաստատություններ եւ հիվանդանոցներ նորից ավելացել է։ Պատճառն այս անգամ թոքաբորբով ուղեկցվող սեզոնային սուր շնչառական հիվանդություններն են։ Մասնագետի պարզաբանմամբ երեխաների ու մեծահասակների դեպքում կլինիկական նշանները տարբեր ընթացք են ունենում։ Երեխաների մոտ հիվանդությունն արտահայտվում է սուր ականջացավերով։ Գրիպի դրսևորումներ չունենք հայտնաբերումներ։ Ունենք պարագրիպի, հա, ունենք այստեղ շրջանառվող բոկավիրուսի տարբերակներ եւ ունենք կորոնավիրուսի դրսևորումներ։ Կորոնավիրուսային տարբերակներից կարող եմ ասել, որ վերջին 14 օրվա համեմատ, եթե թվերը ընդհանուր դիտարկենք, ունենք որոշակի աճ։ Հոսպիտալացվածների գրեթե 90% 0-ից 18 տարեկան երեխաների շրջանակներում են, եւ բարդությունների տեսանկյունից, եթե դիտարկենք, թոքաբորբեր, հա, ինչ որ տարբեր դրսևորումներ, դրանք պայմանավորված են ռիսկի խմբերի, հա, մեկ երեխաների շրջանում որոշակի ակտիվությամբ եւ տարեցների շրջանում։ Մասնագետն ընդգծում է, ինչպես շնչառական այլ հիվանդությունների դեպքում կորոնավիրուսային վարակը ներառյալ օմիկրոնը առավել ծանր է ընթանում ուղեկցվող հիվանդությունների առկայության դեպքում, եւ նույն ժամանակ հիվանդությունը կարող է ունենալ այնպիսի ընթացք, երբ թույլ արտահայտվածության պատճառով, օրինակ երեխաների մոտ վերոնշյալ նշանները ծնողների համար գրեթե աննկատ մնան։ Դպրոցներում եւ մանկապարտեզներում հիվանդության տարածվածությունը բացատրվում է սեզոնայնությամբ, ուստի խորհուրդ է տրվում պահպանել պարտադիր մի քանի կանոններ։ Պետք է անպայման պահպանել որոշակի կանխարգելիչ միջոցառումներ, որոնցից են անպայման պատվաստոմային կարգավիճակը, որը եթե չկա, անպայման պատվաստվեն, հեռավորությունների պահպանումը, դիմակի անհրաժեշտությունը, եթե կարիքը կա, հա, պաշտպանվելու դիմակի կրելը, փակ տարածքների օդափոխման հարցը կարգավորելը։ Բժիշկը խորհուրդ է տալիս նաև չզբաղվել ինքնաբուժմամբ, առանց մասնագետների ցուցման ինքնուրույն դեղեր, հատկապես հակաբիոտիկներ չօգտագործել։ Փորձը վկայում է, որ COVID-ի դեպքերի գերակշռող դեպքերում հիվանդ երեխաներն ու տարեցները դրա կարիքը չունեն։ Քներիկ Պետրոսյան, Զորաբ Քարամյան, ժամը լրատվական։ Դասագիրք չկա, հայոց պատմության դասաժամին պետք է երևակայեն։ Ինչ է սա, եթե ոչ ընդգծված պետական քաղաքականություն։ Սեպտեմբերի 1-ը կրկին մեկնակեց առանց որոշ դասագրքերի, դպրոցները 13 անուն դասագիրք ամբողջ տարին չեն ունենալու։ Հայտարարված մրցույթին կամ չեն մասնակցել, կամ մասնակցել են ու չեն անցել։ Արդյունքում դպրոցներ ու մաշակերտները 13 առարկա կսովորեն, որքան էլ տարօրինակ է, առանց դասագրքերի։ Դասագրքերի սովը դպրոցներում շարունակվում է։ Հայաստանի դպրոցներում ուսումնական գործընթացն այս տարի էլ մեկնարկել է առանց մի շարք առարկաների դասագրքերի։ Մամուլը, հղումանելով կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, գրել էր, որ դպրոց ընդհանուր առմամբ չի հասել 13 անուն դասագիրք, ինչն այսօր ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը խորհրդարանում հերքեց։ Բացակայդասագրքերով իշխանական պատգամավորն էր հետաքրքրվում։ Դասագրքերի բացակայություն կա ընդամենը 3 առարկայի պարագայում, որոնցից 2 համակարգչային գիտություն թվային գրագիտություն առարկան է, եւ մյուս առարկան պատմությունն է 10-րդ դասարանում, որտեղ մենք չենք ունեցել երաշխավորված դասագիր։ Իսկ շրջանառվող մյուս 10 դասագրքերի վերաբերյալ եղածը զուտ ապատեղեկատվություն է։ Նախարարն անդրադարձավ նաեւ այս հարցին. Աշակերտներն անդասագիրք չեն մնացել, 5 գրքերն են կիրառվում։ 10 դասագրքերի պարագայում, որոնք հիմնականում վերաբերում են օտար լեզուներին եւ 10-րդ դասարանում նաև կենսաբանություն և քիմիա առարկաներին գործածվում են նախորդ դասագրքերը։ Այսինքն այնուն գրքերը, որ անցյալ տարի գործածվում են նաև այս տարի։ Ավելի վաղ հրապարակված պաշտոնական տեղեկությունն ասում է, բացակայող օտար լեզուների դասագրքերը հիմնականում ռուսերեն եւ ֆրանսերեն առարկաներին են։ Իսկ նոր տարբերակներով դպրոցներ չհասած 10 դասագրքերի վերաբերյալ ժամը լրատվականին նախարարությունից տեղեկացրել էին, որ դա նոր հանրակրթական պետական չափորոշչի համատեքստում է։ Ի վերջո, ինչպես պիտի լուծվի խնդիրը, որ դպրոցներն անդասագիրք չմնան։ Մենք պետք է առաջարկենք դասագրքերի մրցույթի համար լավ պայմաններ։ Չեն դիմում նաև այն պատճառով, որովհետև պայմանները լավը չեն, այսինքն ֆինանսավորումը կրճատված է։ Կան նաև խնդիրներ դասագրքերի մրցույթի արդարության հետ կապված։ Ժամանակն է կարճ։ Այս տարի, հիշեցնեմ, ԿԳՄՍ նախարարությունը հայտարարել էր 66 անուն դասագրքի մրցույթ, ներկայացվել էր 110 տարբերակ, այդ թվում այս տարվա 3-րդ, 6-րդ եւ 8-րդ դասարանների եւ նախորդ տարի չկայացած 2-րդ, 5-րդ, 6-րդ եւ 10-րդ դասարանների համար։ Եղել են առարկաներ, որոնց համար ներկայացվել է միայն 1 տարբերակ, որն էլ հետագայում չի հաղթահարել մրցույթը։ Այս տարի առաջին անգամ դասագրքերը փորձակննում եւ երաշխավորում էին բուհերում ստեղծված փորձագիտական հանձնաժողովները։ Փաստացի անորոշ է, երբ վերջին
առաջնական լուծում կստանա դասագրքային այս գործյան հանգույցը։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Սեպտեմբերի 10-ից 30-ը շինարական աշխատանքներով պայմանավորված գիշերային ժամերին միակողմանի փակ կլինի Նարդոս Վարդանանց Խաչմերուկից մինչև Նարդոս Տիգրան Մեծ Խաչմերուկ ճանապարհահատվածը։ Այսօր հաստատվել է նաև մայրաքաղաքի գլխավոր հատակագիծը, Երևանի նոր գլխավոր հատակագծով որոշ սահմանափակումներ են իրականացվել բակային տարածքների մասով, դրանք ամրագրվել են որպես ընդհանուր օգտագործման տարածքներ, որպիսի համայնքային հողերի վրա չիրականացվեն նոր կառուցապատումներ։ Ուշագրավ այլ թեմաները մեկ տեսաշարով։ Երևանի ավականին սեպտեմբերի 10-ին նիստում քննարկել եւ ընդունել է Երևան քաղաքի գլխավոր հատակագիծը հաստատելու մասին որոշման նախագիծը։ Ճշգրտվել են մայրաքաղաքում առկա այգիների ցանկն ու դրանց մակերեսները։ Որպես հատուկ պահպանվող կանաչ տարածքի կարգավիճակ է շնորվել Հրազդանի կիրճին, որը ներառվել է սահմանափակումների մեջ, հետագայում այնտեղ ցանկացած կառուցապատում բացառելու նպատակով։ Թարմացվել է Երևանի ճանապարհափողոցային ցանցը, քանի որ անցած տարիներին կառուցվել էին որոշ ճանապարհներ, որոնք որևէ փաստաթղթում արձանագրված չեն եղել ճիշտ հետագծով։ Քորթայնը վավերացրեց Հայաստանի իրավական ոլորտի և Եվրաջաստի միջև համագործակցության մասին համաձայնագիրը։ Եվրաջաստը Եվրամիության անդամ երկրներում միջդատական վարույթի օրինականության նկատմամբ հսկողության մեխանիզմները համակարգող և անդամ երկրների դատախազությունների միջև համագործակցությունը խթանող համաեվրոպական կառույց է։ Այն հավաքագրված տվյալների, այդ թվում գաղտնի, փոխանակում է կատարում ինչպես Եվրոպական միության անդամ, այնպես էլ երրորդ երկրների միջև։ Հայաստանը ԵՄԱ անդամ չհանդիսացող 14-րդ երկիրն է, որը համագործակցության փաստաթուղթ է կնքում Եվրաջաստի հետ։ Երևանի ավականին վաղաժամկետ դադարեցրեց հանրային ձայն խմբակցության անդամները Անուշ Գինոսյանի և Անուշ Խուդավերդյանի լիազորությունները։ Ընդդիմության մի հատվածը բոյկոտեց ու չմասնակցեց քվեարկությանը։ Խմբակցության ղեկավարն ասաց, ավականու այս անդամները 50%-ից ավելի բացակա ունեն նիստերից, ուստի օրենքով է դադարեցվում նրանց լիազորությունները։ Ավելի վաղ ժամկետից շուտ դադարեցվել էր Երևանի ավականու ազգային առաջընթաց խմբակցության ղեկավար Գրիգոր Երիցյանի լիազորությունները։ Խասաղ գյուղի բնակիչներն այսօր մեքենաներով փակել են Երևան աշտարակ ավտոճանապարհը։ Բողոքի ակցիա իրականացնելու պատճառն այն է, որ Նաիրի համայնքի ղեկավարը ավականու նիստում որոշել է բացառել բնակիչներին գյուղնշանակության համար տրամադրված հողակտորների վրա շինթույլտվության իրավունքը։ Այսինքն, եթե բնակիչները իրենց սեփական հողի վրա ցանկանան տուն կառուցել, համայնքի ղեկավարը պետք է առանձին դիտարկի հարցերը և ավականու որոշմամբ կթույլատրվի կառուցել կամ ոչ։ Ակցիայի որոշ մասնակիցներ բերման են ենթարկվել։ Տիգրանուի Գուրգինյան, ժամը լրատվական։ Մեր երկրի տնտեսության զարգացման գործում մեծ ներդրում ունի Արշին բանկը, ինչը պայմանավորված է նաև խոշոր ծրագրերի իրականացմամբ շինարարության ոլորտում։ Այսօր Արշին բանկի և ML Mining կերության նախաձեռնությամբ կազմակերպվել է վիճակահանություն, դրա շրջանակում կխաղարկվի 400 բնակարան և դրան շահառուները կարող են դառնալ նաև Արշին բանկի հաճախորդները, ճիշտ նույն պայմաններով, որոնք քաղ ծառայողներին են։ Աճարյան 53 հասցեում Avan Towers համալիրի հիմնարկեքի արարողությունն է։ Այս խորհրդանշական միջոցառմամբ ազդարարվեց Արջին բանկի և ML Mining ընկերության նախաձեռնած վիճակահանության սկիզբը, որի շրջանակում կխաղարկվեն 400 բնակարան բացառիկ արժեքով։ Հաշվի առնելով եկամտային հարկի վերադարձի արտոնությունից օգտվելու սահմանափակ ժամանակահատվածը, Արջին բանկը և ML Mining ընկերությունը որոշեցին մեկնարկել վիճակահանության երկրորդ փուլը, որի ընթացքում Avan Towers համալիրի առաջին բլոկի 8 շենքերում կխաղարկվի ևս 400 բնակարան։ Կոնկրետ այս հասցեում այս պրոյեկտում արդեն իսկ վիճակահանությունը առաջի փուլ հասկացողությունը իրականացվել է, որպես շարունակություն Արջին բանկի հետ համատեղ երկրորդ փուլ, որի արդյունքում ևս 400 բնակարաններ վիճակահանության արդյունքում կգտնեն իրենց երջանիկ շահառուներին։ Եթե մինչև այդ ծրագրին կարող էին մասնակցել միայն հանրային ծառայողները, ապա հիմա վիճակահանությունը կարող են հայտ ներկայացնել Արջին բանկում հաշիվ ունեցող բոլոր հաճախորդները։ Բացի այդ, այս համագործակցության շրջանակում վիճակահանությունը կկարողանան մասնակցել նաև ոչ ռեզիդենտները։ 20% կանխավճարի դեպքում եկամուտների վերլուծություն չի իրականացվի, իսկ բոլոր հաղթողները կստանան Gold Card 1 տարի անվճար սպասարկմամբ։ Արջին բանկը սովորաբար գտնվում է մեր հանրապետության տնտեսության համար էական նշանակություն ունեցող նախագծերի կողքին։ Ուզում եմ վստահաբար ասել, որ Avan Towers նախագիծը համարում ենք դրանցից մեկը, ինչպես նաև առանձին կուզենայի ընդգծել ML Mining ընկերության հետ մեր համագործակցությունը։ Հանդիսանում եմ մեր վստահելի և հուսալի հաճախորդներից մեկը։
Ծրագրից օգտվել ցանկացող շահառուների շրջանակն ընդլայնվել է եւ Արչին բանկի հաճախորդները եւս անկախ իրենց աշխատանքի ոլորտից կարող են դիմել հիփոթեկային վարկավորման համար օնլայն։ Առաջարկը իրենից ենթադրում է թե հատուկ պայմաններ բնակարանների վաճառքի, թե հատուկ մոտեցում բանկի վարկավորմանը, այսինքն ավելի հեշտացված տարբերակով վերլուծության իրականացումը արվելու։ Առաջին անգամ նաեւ պետական ծրագրի շրջանակներում իրականացվում է պրեմիում դասի կառուցապատում, ես կասեի յուրօրինակ ճարտարապետական լուծումներով։ Ավանդ Հաուերս համալիրն ընդգրկում է մոտ 120 000 քառակուսի մետր։ Երկաթ բետոնե հիմնակմախքի շինարարական աշխատանքները մեկնարկել են դեռ մի քանի ամիս առաջ, իսկ ավարտը նախատեսվում է 2027 թվականին։ Նաիրի Մուրադյան, Զորաբ Քարամյան, ԺԱՄ-ը լրատվական։ Իսկ թե ինչ եղանակ է սպասվում հանրապետությունում, կպատմի Լիլի Հովերը։ Բարի երեկո եւ մետեո աշխարհ։ Նախ եղանակը Հայաստանում, որը կայունացման միտում ունի։ Տեղումների աշխարհագրությունը կրճատվում է։ Մբաղը մեր երկրի մեծ մասում սպասվում է հիմնականում կայուն երկինք 4 եղանակ։ Տեղումներ կանխատեսվել են առանձին հյուսիսային շրջաններում։ Հնարավոր են քամիներ վարկյանում մինչև 20 մետր։ Ունենք նաև ջերմացման սպասումներ։ Մբաղը մոտ 6 աստիճան։ Մբաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի եւ Վայոց ձորի լեռնային գոտիներում կդիտվի 24-ից 29 աստիճան։ Վայոց ձորի եւ Արագածոտնի նախալեռներում սպասվում է 28-ից 34, Լոռիում 25-ից 29 աստիճան։ Տավուշում պետք է սպասել 28-ից 32, Արերատում, Արմավիրում, Սյունիքի հովտային գոտիներում առավելագույնը 34 աստիճան։ Սյունիքի նախալեռներում վաղը ցերեկը սպասվում է 26-ից 29 աստիճան։ Երևանում նոր օրը կանցնի փոփոխական երկնքով, հնարավոր են նաև տեղումներ։ Այս գիշեր սպասվում է 15-ից 17, ցերեկը 30-ից 32, երեկոյան 24-ից 26 աստիճան։ Անցնող օրվա լրահոսը սպառված է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։